Արցախում էներգետիկ ճգնաժամն էլ ավելի է խորանում, հանգեցնելով օրական 4 ժամյա հոսանքազրկման։ Այսօրվանից հոսանքի հովհարային անջատումները կկրկնապատկվեն, 2 ժամի փոխարեն բնակչությունն արդեն օրական 4 ժամով կհոսանքազրկվի։ Տեղի է ունեցել օպերատիվ շտաբի հերթական նիստը, պետնախարար Ռուբեն Վարդանյանի հրամանով ստեղծվել աշխատանքային խումբ շրջափակման տնտեսական և սոցիալական հետևանքների միաղմանն ուղղված միջոցառումներ մշակելու նպատակով։ Առողջապահության ոլորտում իրավիճակը շարունակում է լարված մնալ, 13 երեխա գտնվում է մանկական հիվանդանոցին օրացնային և վերակենդանացման բաժանմունքներում, արդեն 142 երեխա ծնվել է շրջափակման մեջ, 9 չափահաս բուժարու գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, նրանցից 5-ը ծայրահեղ ծանր վիճակում է։ Արցախի Հանրապետության Շապաության նախարարության ենթակայության տակ գործող բոլոր բուժհաստատություններում պլանային վիրահատությունների դադարեցման պատճառով շուրջ 430 քաղաքացի զրկվել է վիրահատվելու հնարավորությունից։ Դեկտեմբերի 12-ից առ այսօր Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ Արցախից Հայաստանը տեղափոխվել 28 հիվանդ համապատասխան բուժում ստանալու համար։ Ծանրանում է տնտեսության վիճակը, 726 տնտեսվարող սուբյեկտ ընդհանուրի մոտ 18%-ը շրջափակման պայմաններում աշխատելու անհնարինության պատճառով կասեցրել են իրենց գործնեությունը, առնվազն 3400 մարդ կորցրել է աշխատանքը և եկամտի աղբյուրը։ Շրջափակման պայմաններում սննդի սրացող սղության պատճառով փակվել է 41 մանկապարտեզ, 56 նախադպրոցական խումբ, 20 երկարօրյա ուսումնական հաստատություն։